fight against Daesh is a priority for us. Պայքարը Դաեշի դեմ մեր առաջնահերթությունն է, ասում է Թուրքիայի պաշտպանության նախարար Ֆիքրի Իսիքը, Վաշինգտոնյան ՍԵԹԱ հիմնադրամի միջոցառման ընթացքում։ Վաշինգտոնում պաշտպանության նախարարը հանդիպել է իր գործընկեր Ջիմ Մաթիսի հետ, Սիրիական հակամարտությունը, Դաեշի դեմ պայքարն ու ՆԱՏՕ-ի շրջանակում համագործակցությունը թուրք-ամերիկյան ռազմական քննարկումների օրակարգում էին։ From all indications those Ելնելով հանդիպման մասին մեկնաբանություններից կարելի է եզրակացնել, որ բանակցությունները շատ լավ են ընթացել։ Նրանք համաձայնության են եկել ոչ բոլոր, բայց հիմնական հարցերի մեծ մասի շուրջ։ I think the defense minister is here. Պաշտպանության նախարարի այցի հիմնական նպատակն է պարզել Միացյալ Նահանգների հետագա ռազմավարությունը Սիրիայի հարցում, եւ արդյոք Միացյալ Նահանգները պատրաստվում է ավելի ակտիվ միջամտել խնդրին։ Նախարար Իսիքը դժգոհել է քրդական զորամիավորումների հետ ԱՄՆ-ի համագործակցության կապակցությամբ, մասնավորապես Ռաքայի ազատագրման հարցում։ Թուրքական կողմը շարունակում է պնդել, որ այդ խմբերը սերտ համագործակցում են ահաբեկչական կառույցների հետ։ Թուրքիայի եւ Միացյալ Նահանգների միջև դեռևս չկա համաձայնություն, թե ով է ընդգրկվելու Ռաքայի ազատագրման գործողություններին։ Քրդական կողմի հետ համագործակցությունն ունի ռազմական նշանակություն, ավելի լայն քաղաքական խնդիրներից է, որը քննարկման ենթակա է, թե ով է վերահսկելու Ռաքան, երբ այն ազատագրվի։ Խոսելով Թուրքիայի համանդրական հանրակրթվեի մասին, որի ընդունման դեպքում երկիրը խորհրդարանականից կանցնի նախագահական համակարգին, նախարարն ընդգծեց, որ այն շատ նմանություններ կունենա ամերիկյան կառավարման մոդելի հետ, եւ ավարտին կհասցնի դեռևս 2007 թվականին Թուրքիայում սկսած գործընթացը։ Նրանք փորձում են փոխել համակարգը, այն դարձնելով ավելի արդյունավետ եւ տրամաբանական, սակայն չեմ կարծում, որ այն կավարտվի այսքանով, եթե անցնի։ Հետագայում ականատես կլինենք շատ փոփոխությունների։ Ավանդաբար ապրիլյան թուրք-ամերիկյան շփումները ընդգրկում էին նաեւ հայոց ցեղասպանության ճանաչման խնդիրը, որին հակազդում է Թուրքիան։ Փորձագետները գտնում են, որ այս խնդիրն այս տարի չի շոշափվել թուրք-ամերիկյան երկխոսությունում, հաշվի առնելով Թուրքիայի կարևորությունը Սիրիական հակամարտության հարցում։ Ըստ փորձագետ Բարբարա Սլավինի, Թուրքիան որոշակի պատասխանատվություն ստանձնելու եզրին էր այն բանի համար, որ կոչվում է ցեղասպանություն, սակայն Թուրքիան խուսափում է այդ բառից։ That's one area frankly where I think Turkey could make some progress. Սամի ոլորտը, ուր Թուրքիան կարող է որոշ առաջընթաց գրանցել այս խնդիրը կարգավորելով Հայաստանի հետ, հատկապես երբ այն ունի խնդիրներ Սիրիայի եւ քրդերի հետ։ Նրա կարգավորումը կբարձրացնի Թուրքիայի վարկանիշը Միացյալ Նահանգներում։ Թուրք փորձագետի կարծիքով էլ հայկական այս խնդրի կարևորությունը գնալով նվազում է Վաշինգտոնում։ Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։